Հայեր ջան, եթե դուք էլ ինձ պես ձեր տեղը չեք գտնում մեր երկրում կատարվող ապօրինություններից, եթե դուք հաշտ չեք այն իրողության հետ, որ օրը ցերեկով մեր եկեղեցին փակում ու խուզարկում են, որ ապօրինաբար ազատազրկված է արդեն երրորդ սրբազան հայրը, որ երկարաձգվեց բարերար Սամվել Կարապետյանի ապօրինի ազատազրկումը, որ ազատազրկում են մեր նահատակված հերոսների ծնողներին, ապա մենք ունենք անելիք։ Վաղը բոլորիս տեղը Ազատության հրապարակն է։ Հոկտեմբերի 18-ին, ժամը 16:30-ին հավաքվում ենք Ազատության հրապարակում՝ ցույց տալու ոչ միայն այս իշխանությանը, այլև ամբողջ աշխարհին, որ մենք, հայերս, ունենք կարմիր գծեր և մենք հաշտ չենք այն ամենի հետ, ինչ տեղի է ունենում մեզ հետ, մեր եկեղեցու հետ և մեր ազգային ինքնության հետ։